Քիչ առաջ այստեղ միջադեպ տեղի ունեցավ լրագրողների եւ ազգային ժողովի անվտանգության աշխատակիցների միջև լրագրողները Ռիփսի Մեջաբեջյանի մասնակցությամբ այստեղ փորձում էին ակցիա իրականացնել կառավարության հետ հարց ու պատասխանի մեկնարկին նրանք պաստառ էին բերել օթյակ, որում պատկերված էր քաղաքացիական պայմանագրի պատգամավոր Անդրանիկ Քոչարյանը եւ լրագրողները պատրաստվում էին պաստառները վեր պարզել եւ հրավիրել պատգամավորների կառավարության անդամների, այդ թվում վարչապետ Նիկոլ Փաշինյանի ուշադրությունը այդ ակցիայով վերջերս տեղի ունեցած միջադեպի մասով եւ երբ այն պահին երբ փորձում էին այդ պաստառը վեր բարձրացնել, երբ պատգամավորներն ու վարչապետը ներս մտան դալիճ, անվտանգության աշխատակիցները ազգային ժողովի պաստառը խլեցին լրագրողների ձեռքից եւ դուրս բերեցին օթյակից։ Արդեն միջանցքում լրագրող Ռիփսի Մեջաբեջյանին մոտեցավ ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը, փորձեց հասկանալ օթյակում ինչ էր տեղի ունեցել եւ վստահեցրեց, թե ինքը անվտանգության աշխատակիցներին լրագրողներից պաստառը խլելու հրահանգ չի տվել։ Որևիցե մեկը չի ասում, որ սխալ բան եք անում, եկեք այս կողմ ակցիաներու տեղ վայր չի դա։ Այստեղ էին նաև ընդդիմադիր պատգամավորները, օթյակում Գեղամ Մանուկյանը, Թագուհի Թովմասյանը, նրանք ազգային ժողովի անվտանգության աշխատակիցների գործողությունները որակեցին ապօրինություն, նրանց տրված հրահանգը եւս պնդեցին, որ ամեն դեպքում հրահանգ է եղել, այդպիսի պնդում արեց կոնկրետ Թագուհի Թովմասյանը եւ նշեց, թե Ալեն Սիմոնյանը ինչքան էլ հակառակն է հավաստիացնում, այդուհանդերձ անվտանգության աշխատակիցները առանց իր հրահանգի չէին կարող մոտենալ այստեղ եւ լրագրողներից քաշքշելով նրանց խլել այդ պաստառները։ Քպեի պատգամավորը նստած, որը ժամանակին ազգային ժողովի ամբյոնից պլակատ ապարել, Խանտանյան Սարգիսը, իրացեք Սարգիսը միացոնացեք, ոնց էի փողում են ժամանակ պլակատ դրնել։ Այս հրահանգը ազգային ժողովի ղեկավարության կողմից է տրվել, ինչքան իրանք փորձ անեն դեպի ներքև ավելի իջեցնել աշխատակազմի ղեկավարի մակարդակ, ես կարծում եմ, որ ավելի բարձր մակարդակում եւ կայացվել է քաղաքական որոշում հենց Ալեն Սիմոնյանի կողմից, որ եկել էստեղ փորձում է երկակի չափանիշներով ինչ ա եղել Ռիփսի Մեջան, ինչով օգտակար լինեմ, խիչ գիտեիք Ռիփսի հետ ինչ ա եղել։ Մինչև ակցիա իրականացնելը լրագրող Ռիփսի Մեջաբեջյանը նաև մինչ կառավարության հետ հարց ու պատասխանի մեկնարկը նամակ փոխանցեց վարչապետ Նիկոլ Փաշինյանին։ Լրագրողը նշում է, որ ինքը հույս ունի նաև, որ Նիկոլ Փաշինյանը թիմում կքննարկի Անդրանիկ Քոչարյանի վարքը եւ ինքը եւս կխրախուսի, որ ստեղծվի էթիկայի հանձնաժողով։ Նիկոլ Փաշինյանը ցանկալում է որպես ՔՊ վարչության նախագահ իր օժանդակություն ասեմ, աջակցություն ասեմ, որպեսզի քննի գոնե եւ թիմի ներսում եւ թիմից դուրս քննի իր թիմակցի վարքը, որովհետեւ իմ կարծիքով մեր երկրում նման падգամավոր ունենալը անթույլատրելի է։ Ընդդիմադիր խմբակցությունները արդեն իրենց պատրաստակամությունը հայտնել են Ռիփսի Մեջաբեջյանին աջակցելու այդ հարցում եւ էթիկայի հանձնաժողովի ձևավորման համար պատրաստ են անհրաժեշտ քայլերը իրականացնել, սակայն այս դեպքում կարևոր է նաեւ իշխող մեծամասնության դիրքորոշումը, որպեսզի հանձնաժողովը ձևավորվի, պետք է որ նրանք անհրաժեշտ քվեները ապահովեն կազմահաստատելու համար։ Մինչ այս պահը քաղաքացիական պայմանագրից առանձին падգամավորներ եղել են, որ նշել են, թե վատ են գնահատում Անդրանիկ Քոչարյանի եւ Ռիփսի Մեջաբեջյանի միջև տեղի ունեցած միջադեպը, սակայն հստակ դիրքորոշում չեն հայտնել։ Պետք է որ էթիկայի հանձնաժողով ձևավորվի եւ այս հարցը դառնա հանձնաժողովի քննարկման առարկա, թե ոչ։ Սրա մասով դեռ հստակ դիրքորոշում իշխող մեծամասնությունը չի հայտնել։